Երբ մարդկանց օգնելու նրանց կյանքերը փրկելու մեծ ցանկությանը միանում է նաև հայրենիքի պաշտպանության գործին ներդրում ունենալու ցանկությունը, հայտնվում է Երևանի պետական բժշկական համալսարանի ռազմաբժշկական ֆակուլտետում։ Արայիկը և Վլադիմիրը կատարել են իրենց ընտրությունը, բարդ ու դժվարին երկու մասնագիտությունների համադրումն են ընտրել։ Ռազմական բժշկությունը ավելի պարտավորվածություն է, քանի որ կրկնակի մասնագիտությունը եւ կրկնակի պատիվը։ Ռազմական բժշկի գործը երկու անգամ ավելի դժվար է, քանի որ նա երթում է տալիս ոչ միայն Հիպոկրատի առջև, որպեսզի անձնավիրաբար կատարի իր առջև դրված այդ բոլոր խնդիրները եւ պարտքը, եւս մեկ երթում է տալիս, որպեսզի հայրենիքին անձնվեր ծառայի։ Շատ ինքնազոհություն է պահանջում, մարդասիրողությունից բացի ինքնազոհություն է պահանջում, պետք է քեզ ինքնազոհություն մակարդակդ քո բարձր լինի, որ դու կարողանաս կողնորոշվես ու կարողանաս օգնել դիմացինիդ։ Սկզբում դժվար էր, չեն հերքում, բայց բոլորը հաղթահարելի դժվարություններ են, երբ ունես հստակ նպատակ։ Պետք է գիշերների հանգիստ քնելուց հրաժարվես, պետք է շաբաթվա մեջ մեկից երկու անգամ պատրաստնես, որ դու քնության պետք է լինես։ Արդեն ավելի բարդ ու խրթին առարկաներ, քննություններ, դժվարություններ լինում էր օրերով, ամիսներով տանից դուրս չէինք կարողանում գալ, չէինք շփվում մտերիմների հետ, ընկերների հետ, եւ այդ ժամանակ էս դժվարություններ տեսնում էլի, իսկ դա եթե արդեն դու քո մեջ հաղթահարում ես, մնացած ամեն ինչը ավելի հեշտանում է։ Ու այդ հաղթահարելու մեջ կարևոր է այն, որ դու սիրես քո մասնագիտությունը, եթե սիրում ես, արդեն ամեն բան էլ հաղթահարելի է։ Դու քո ամբողջ առօրյան եւ գիտելիքները պետք է ներդնես զուտ մի գործի մեջ, որ ապագայում չսխալվես ու անես մաքսիմալը, որ կարողանաս փրկել կամ օգնել մարդկանց։ Այն ամենն, ինչ տղաները սովորել էին այս տարիների ընթացքին, ցավոք ստիպված եղան գործնականում կիրառել 44-օրյա պատերազմի ժամանակ։ Վլադիմիրի ծառայությունը Արցախի Հանրապետությունում էր անցնում, երբ սկսվեց պատերազմը։ Հղի կնոջը թաքստոց տեղափոխելուց հետո շտապեց զորամաս։ Ես մեկնեցի Ֆիզուլի, որ այնուհետև գնամ արդեն Կարախամբելի կոչվող բնակավայր։ Այդտեղ արդեն ամեն ինչ ավելի լուրջ էր։ Վիրավորները անընդհատ գալիս էին, մեկը չէր, երկուսը չէր, ու հասկացա, որ ամեն ինչ ավելի լուրջ է, քան մենք մտածում էինք։ Արայիկը դեռ ինտերնատուրայում է սովորում, բայց պատերազմի լուրը լսելուն պես չկարողացավ անտարբեր մնալ։ Կապ հաստատեց վերադաս հրամանատարության հետ ու առաջարկեց իր օգնությունը։ Շուտով Երևանի հոսպիտալներից մեկում վիրավորներին օգնություն էր ցույց տալիս։ Դե իհարկե սկզբնական հատվածում, երբ որ վիրավորներին տեսնում ենք, մի քանի ժամ սենց կոմայի մեջ ես լինում, հետո արդեն սկսում ես սովորել, աչքդ արդեն սովորում ա, դու հոգեպես արդեն դրիվ ես պատրաստ լինում ու արդեն հեշտանում ա քո անելիքը, քո անելու գործը։ Ամենադժվար փորձությունների միջով անցնելուց հետո տղաները ոչ մի վարկյան չեն ափսոսում, որ ընտրել են այս բարդ մասնագիտությունը։ Մեծ սիրով ու հպարտությամբ կատարել են իրենց գործն ու պատվով դուրս եկել իրավիճակից։ Ահռելի թվով կյանքեր են փրկել, այնպիսի ծայրահեղ ծանր վիրավորների են փրկել, որ անհույս էր նրանց վիճակը, բայց փրկել են, ու այդ չի արդեն կարելի ասել, որ հոգեպես պատրաստ չեն, հոգեպես ոչ պատրաստ մարդիկ չեն կարող այդ ամեն ինչը անել։ Պատերազմից միայն դասեր են քաղել, որ պետք կլինի դեռ ամբողջ կյանքի ընթացքում։ Պատերազմը երևի ցույց տվեց, որ պետք է ապրել ամեն օրը, ամեն պահը, չմտածել առօրյա ինչ-որ փոքր խնդիրների մասին, նպատակն էլ էլի ունենալ, շարժվել առաջ, բայց ապրել, դրա այդ մեկտեղ ապրել։ Հիպոկրատի երդումը երբեք չեն դրժելու, ամեն ինչ անելու են, որ լավ բժիշկ ու օգտակար մարդ դառնան հասարակության համար, բայց վստահաբար նշում են, ապագայում ինչ մասնագետ էլ դառնան, միևնույնն է, հայրենիքն առաջին տեղում է։